Այ ժողովուրդ ջան, նկատել եք, որ ես կորոնավիրուսից բացի մեկ այլ վտանգ էլ է ծանրացել մարդկանց գլխին։ Նկատի ունեմ հիմիկվա արևը։ Չեմ կարում հասկանամ, թե սրա ճառագայթները ինչ են արտադրում, բայց որ մարդկանց ուղի վրա ռեալ ազդում են, փաստ է։ Այս ընթացքում օր չկա, որ մի լավ չզարմանայի ու դրանում կհամոզվեք տեսանյութում ներկայացվելիք դեպքերին ծանոթանալիս։ Հեսա տեսնում եք այն, ինչին չէի հավատում, բայց ազանգողը շարունակ համոզում էր։ Բան չասեցի, սրտացավ ականատես ջան, կներես, որ պատմածի թերահավատորեն էի մոտենում։ Երևի առաջի քարեն է, բացի պատման։ Մեծ արագության մասին։ Չգիտեմ, ինչ էին տևական ժամանակ պատմում ճանապարհային ոստիկանները, բայց վերջին նախադասության հետ չհամաձայնել չէի կարող։ Իհարկե, արագության գերազանցում պետք է լիներ, որ Երևան Գյումրի Բավրա ճանապարհին մեքենան այսօր ընկներ։ Այսօր ասելով նկատի ունեմ դուրս գար ճանապարհի երթևեկելի գոտուց, բախվեր քարերին և բեռնախցիկի հատվածով հայտնվեր օդում։ Մեր պրակտիկայի ընթացքում քիչ են եղել դեպքեր, երբ ակամայից հիշեց ֆիզիկայի օրենքները։ Ահա այս մեկը հենց դրանցից էր։ Ու եթե չիմանայի մեքենայի վարորդի տարիքը, հաստատ կմտածեի, որ ինչ-որ մեկի հետ գրազա եկել, որ տենց տրյուկ կանի։ Քարշակը թող միանգամից կանի։ Հա, երկաթները ոնց է մտեմ ավտոյի մեջ։ Փաստորեն, ինչպես հետո պիտի պարզեի, Opel-ի ղեկին եղել է 60-ամյա Ավետիկ Խաչատրյանը։ Թե ասա մեծ մարդ ես, գազս սեղմակը տանջելը ո՞րն է։ Իսկ ուց է վստահ է եղել, որ կասկադյորական տրյուկի հետևանքով ողջ է մնալու ու ոչ ծանր վիճակում տեղափոխվելու է Թալինի բժշկական կենտրոն։ Իրոք ապշելու բան է։ Մեր մեջ ասած, չեմ զարմանա, եթե պարզվի, որ վարորդը ոչ սթափ է եղել։ Այդուհանդերձ, ճիշտը փորձաքննության պատասխանին սպասելն է, թեև, ինչպես ցույց է տալիս պրակտիկան, նման դեպքերում վարորդներն ասում են, թե ինչ-որ մեքենա խոչընդոտ է ստեղծել ու փախել է դեպքի վայրից։ Ինչևէ, մնում էր հասկանալ, թե ոնց է էվակուատորը դուրս բերելու օդում կախված այս մեքենան։ Մտելով բալոնը փողը թռեն է։ Այ մարդ, այս շտաբողնության մեքենա քշելը հիրավի դարձել է բավականին վտանգավոր զբաղմունք։ Խղճ հիվանդները էլ ոչ մի երաշխիք չունեն, որ հիվանդանոց կհասնեն ու ոչ միայն նրանք։ Սա էլ արդեն ոյերորդ դեպքն է, երբ օգնության կանչով մեկնողները իրենք են օգնության կարիք ունենում։ Նկարահանում էի Երևան Մեղրի ճանապարհին կատարվածը ու փորձում էի հասկանալ, արդյոք մեղավոր էր այս Քեմբրիի վարորդը, թե կային օբյեկտիվ պատճառներ։ Ութը վիրավոր էլի։ Ինչպես տեսնում եք, բախման հետևանքով վնասվել են շտաբոգնության հաշվեքշրում գրանցված Ford Transit-ի և Toyota Camry-ի արջևի հատվածները, ինչը նշանակում է, որ հարվածը ճակատային է եղել։ Դա էլ իր հերթին նշանակում է, որ մեքենաներից մեկը դուրս է եկել հանդիպակաց երթևեկելի գոտի, թե հատկապես որ մեկը կպարզի նախաքնությունը, բայց փաստն այն է, որ երկու մեքենաներում ուշադրություն գտնվել է 9 հոգի, վիրավորներին առաջինը օգնության են ասել քաղաքացիներն ու օպերատիվորեն դեպքի վայր ժամանած վայքի հրշեջ փրկարարները, ասացին, որ 3-ին տեղափոխել են Եղեգնաձորի, 6-ին վայքի բժշկական կենտրոններ։ Մազա թե ինչ է, պարի կա էսի։ Պարիկա։ Toyota-ի այս դիրքը տեսնելով դեժավյու զգացում ունեցա։ Հիշեցի, որ նախոր դեպքում էլ Opel-ն էր օդում կախվել, բայց ամենաուշագրավը ճանապարհային ոստիկանների հայտնաբերած կեղծամն էր, ինչից ահագին վախեցանք, մտածելով, թե ուրիշ բան է։ Ու միշտ նման երևույթներով էինք տարված, եկան մարդիկ, ովքեր ասացին, որ շտաբողության մեքենան Երևան էր տեղափոխում սրտի վիրահատություն տարած քաղաքացուն։ Այս սրա մասին էի խոսում, երբ ասում էի, որ երաշխիք չունեն, տեղ կհասնեն, թե ոչ։ Հետաքրքիր է, ոնց է հիմա այդ հիվանդի վիճակը, հուսանք, որ վատ բան չի եղել։ Օպա,
ասեք, որ տևական ժամանակա ինչ չեն հանդիպել գիգանտների բախման դեպքերին։ Եվ ահա, նման առիթ ընձեռվեց Երևան-Գյումրի ճանապարհին, երբ օրը ցերեկով իրար էին բախվել խորհրդային ծանրակաշները, Փարիզ-Դակար մրցարշավի բազմակի հաղթող կամազն ու զիլը։ Փարիզ-Դակարը պատական չէի նշում, որովհետև վթարի հետևանքով ամենաշատը տուժել էր կամազը, որը նույնիսկ բարձված լինելով քարով կողաշրջվել էր։ Ուզում եմ ասեմ, բա պատկերացրեք, եթե հիշյալ մրցարշավին ուղարկեին զիլերին, որ այսօրն են գցում կամազներին։ Ինչպես տեսնում եք, վթարի վայրում կուտակված մեքենաներից ստեղծվել է խցանում, թափված քարերի պատճառով ճանապարհը ամբողջովին փակվել էր, ու պատկերացրեք, այդ մեքենաները տենց պետք է մի տևական ժամանակ կանգնեին, մինչև վերացնեին ճանապարհի խոչընդոտները, բայց դա չէական է, էականն այն էր, որ երկու հոգի մարմնական վնասվածներով տեղափոխվել էին աշտարակ բժշկական կենտրոն։ Ինչպես տեղեկացանք, նրանց վիճակը ծանր չէր, այդպես համենայն դեպս ասում էին քաղաքացիներն ու փրկարարները, հենց որոնք էլ առաջինն էին հասել օգնության, ու քանի որ մարդկային կորուստներ չունենք, ժամանակն էր պարզել, թե ով էր այս խոշոր վթարի մեղավորը։ Ումինչ հրշեշ պրկարարները հոսանքազրկում էին մեքենաները, սահմանազատում տարածքը քաղաքացիների օգնությամբ երթևեկելու գոտուց հեռացնում թափված քարերն ու կատարում լվացման աշխատանքներ, պարզեցի, որ նախնական տեղեկություններով վթարի պատճառը եղել է Ford Magnus-ի մեքենայի վարորդի կողմից վթարային իրավիճակ ստեղծելը, ով ի դեպ դեպքի վայրից փախուստի չէր դիմել։ Իհարկե, լավ է, որ ջենտլմենը գտնվել ու որոշ նապաստակների նման չի ճողոպրել դեպքի վայրից, բայց վատա, որ խախտել է երթևեկության կանոնները ու այս խեղճ կամազի հեղինակությունը կասկածի տակ դրել։ Ուր է այդ ֆորդը դրա բանը։ Որն է։ Այս սպիտակ մեքենան է։ Ես չեմ հասկանում, քանի խորհրդային ու դրա ժառանգորդ ռուսական արտադրության մեքենաներ չկային, հիմա ամեն երրորդ վթարը նրանց մասնակցությամբ է։ Դե բացատրեք այդ հանելուկը, ԵԱՏՄ-ն մտնելուց հետո շատացան, թե այնքան են մաշվել, որ խեղճ ժեշտերը ասում են ավելի լավ է վթարվենք, քան շարունակենք քարշ գալ։ Կամազներին ու զիլերին որոշեցին ոչնչով չզիջեն գազելները, դե եզակի թվով չեմ խոսում, որովհետև նշածս մագնիշի մեքենաներն էլ են սկսել հաճախակի բախվել։ Ներկայացվող դեպքը տեղի ունեցավ Աշտարակ Ուջան ավտոճանապարհի 16-րդ կիլոմետրին։ Չգիտեմ ոնց, չգիտեմ ինչպես, 29-ամյա Վանիկ Սաֆարյանը այս գազելով դուրս է եկել ճանապարհի երթևեկելի գոտուց, բախվել նոր կառուցվող ճանապարհին տեղադրված բետոնե արգելապատնեշներին և կողաշրջվել։ Ինչպես տեսնում եք, վթարի հետևանքով երիտասարդը տեղում մահացել է, ով ինչ ուզում ասի, բայց այս նոր կառուցվող ճանապարհը իսկական պատուհաս է դարձել վարորդների համար։ Այ եթե ժամանակին ճանապարհի շինարարության համար նախատեսված գումարները չմսխեին, հիմա ստիպված չեն լինի գուժել հերթական զոհի մասին։ Հա, կոտրվելա չի կարծես կառավարի վարդը մենակա չի եղել։ Լավ է, որ գոնե մենակա եղել, թե չի հայտնի չէ, թե զոհերի թիվը քանիսը կլիներ։ Ինչպես փաստում էին ճանապարհային ոստիկանները, վթարի պատճառը հավանաբար մեքենայի անսարքությունն է եղել։ Անկեղծ ասած, սկզբում մտածում էի, թե մթով պայմանավորված վարորդի ուսգնության խնդիր է եղել, բայց փաստորեն ոչ, այս էլ ռուսական մեքենաների խերը։ Էտունը շինվածները տարբեր ոլորտներում հաջողել են, բայց պիտի համաձայնեն, որ մեքենաշինության հարցում զգալիորեն զիջում են իրենց եվրոպական, ամերիկյան ու ասիական գործընկերները։ Իսկ դա նշանակում է, որ նման մագնիշի մեքենաներ վարողները պիտի առանձնահատուկ ուշադիր լինեն։ Էս իրա հողաթափերն է վարորդի։ Հողաթափեր։ Չէ, մի հատ տեսել եմ։ Այն մի քանն է մենակ բանը։ Նույնսով կոտրել է։ Դրսում են իրան հայտնաբերել։
Հանրապետության քաղաքներում վերջին տարիներին սնկի պես աճած տեսախցիկների առկայությունը մի կողմից լավ է, մյուս կողմից վատ։ Վատ է, որովհետև ակամայից ներխուժում ենք մարդկանց անձնական կյանք։ Լավ է, որ հանցագործությունների ու պատահարների իրեղեն ու փաստացի ապացույցներ ենք ունենում։ Միանգամից ասեմ, որ եթե Աբովյան քաղաքում չլինեն տեսախցիկները, չենք կարող հստակ պարզել, թե ժամը 20-ի սահմաններում ինչ է իրականում տեղի ունեցել հանրապետության և Երևանյան փողոցների խաչմերուկում։ Ըստեղ ախփել էլի, չէ՞։ Ահա, հենց այդտեղ անցումների վրա տեղում բանը։ Քուչիկը բացել է, այ չի գիտակ։ Կմահանա, այնա բանը։ Այրան հետքեր, ճանապարհային ոստիկանություն, թափված շշեր, ջարդու խուրդ եղած մեքենա, մեր տեսանյութերից երևի թե ծանոթ եք, որ նման իրավիճակը բնորոշ է վրայերթի դեպքերին։ Այո, տեղի է ունեցել վրայերթ, ինչի հետևանքով Աբովյան քաղաքի բնակիչ 45-ամյա Թամարա Աֆյանը տեղում մահացել էր։ Վրայերթի ենթարկողը 32-ամյա Բաղդասար Բաղդասարյանը փախստի չէր դիմել, ազանգել էր շտաբօգնության ծառայություն և օպերատիվորեն ժամանած բրիգադը վիրավոր կնոջը տեղափոխել էր Աբովյան բժշկական կենտրոն, սակայն ճանապարհին նա մահացել էր։ Դեպքից ժամեր անց տեղեկացանք, որ վրայարթի պահը ֆիքսել է հարևանությամբ տեղադրված տեսախցիկը, և այժմ առաջարկում եմ դիտել, թե ինչ է արձանագրել։ Պարզ երևում է, որ կինը փողոցը անցնում է թույլատրված հատվածով, բայց նաև երևում է, որ երիտասարդ վարորդը մեծ արագություն է բացել ու թերևս այնքան մեծ, որ տասնյակ մետր այն կողմ չի տեսնում ճամփեն կտրող հետիոտնին։ Իրոք ապշել կարելի է, որտեղ են վարորդի աչքերը, որ ասեմ մութ էր, չէր երևում, այդպես չէ, իսկ գուցե այլ տեղ է եղել ուշադրությունը, այս ամենը կպարզի նախաքնությունը, բայց թերևս մեկ անգամ էլ շեշտենք, որ հետիոտը ճանապարհը կտրել է թույլատրված հատվածով։ Բախման տեղնա։ Բայց ցավոք ճանապարհը չթույլատրելի հատվածով անցնելու հետ պայմանավորված դժբախտություն ունեցանք նաև անցած օրերում։ Մյուս ողբերգությունը արձանագրվեց մայրաքաղաքի Նոր Նորքի վարչական շրջանում։ Ճիշտ է, այս դեպքում պատահարը ֆիքսած տեսախցիկներ չկային, սակայն դեպքի վայրի զնուցումն ու որոշ հանգամանքներ վկայում են, որ կրկին գործ ունենք այդ արատավոր երևույթի հետ։ Ահազանգողը նշում էր, թե Շամշան շուտ հասի, հենց նոր աչքիս առաջ մեքենան վրայերթի ենթարկեց երկու հոգու, որոնցից մեկը կարծես թե մահացավ։ Մեկը ծանր կլինի հաստատ։ Շատ ծանր։ Այդ քոշիկներ որ ծռելը դա։ Հենց այս պատկերն արցանագրեցի Գայի Պողոտայում Մեգամոլ առևտրի կենտրոնի հարևանությամբ։ Ահազանգողը ճիշտ էր։ Ժամը 22:15-ի սահմաններում Նիսան մակնիշի մեքենայի վարորդը միանգամից երկու հոգու էր վրայերթի ընթարկել, ու ինչպես հետո պետք է պարզվեր, նրանք ամուսիններ են։ Այսինքն, գործ ունենք ընտանեկան ողբերգության հետ։ Մահացողը 41-ամյա Արթուր Շադինյանն էր, ում կյանքը օպերատիվ գործած շտաբօգնության բրիգադը չէր կարողացել փրկել, ու նա մահացել էր հիվանդանոց տեղափոխվելու ճանապարհին, իսկ ծանր վնասվածքներ ստացած նրա կինն էր Սյուզաննան։ Ինչպես բոլոր դեպքերում, այս անգամ էլ վրայերթի ենթարկած մեքենայի վարորդը երիտասարդ էր, նա նույնպես փախուստի չէր դիմել, ազանգել էր Երևանի 103 շտաբօգնություն, սակայն, ինչպես արդեն նշեցի, փաստորեն զուր։ Տեղում ենթարկվել էր սթափության փորձականության, պարզվել էր, որ սթափ է եղել։ Եվս մեկ անգամ արձանագրենք, որ հետիոտները ճանապարհն անցել են չթույլատրված հատվածով, ու հերիք է, որ մեքենան մի քիչ արագություն ունենար, և խնդրեմ, ընտանեկան ողբերգություն։ Սիրելի հետիոտներ, ախր պետք չէ հույս դնել վարորդների զգոնության վրա, դրանում երբեք չես կարող վստահ լինել, պարզապես պետք է պահպանել ճանապարհային երթևեկության կանոնները, ավելի լավ է մի քանի րոպե ավել քայլեք, գտնեք հետիոտնային անցում, քան այդ մի քանի րոպեի պատճառով կյանքից զրկվեք։ Արքելակման տեղերը նայ։ Չէ։ Հա, լավ արագա։ Եվ վերջում հասարակությունը ցնցած մի վթարի մասին, որին զոգնած մի երիտասարդ, որ ինչպես հետո պիտի պարզվեր, եղել է հեղափոխության ակտիվ մասնակիցներից։ Խոսքը հունիսի 28-ին Գեղարքունիքի մարզում ավելի ստույգ Սևան Մարտունի գետապ ավտոճանապարհին տեղի ունեցած խոշոր ու ողբերգական ավտովթարի մասին է, երբ ժամը 21:30-ի սահմաններում Իսուզու մակնիշի մեքենան դուրս է եկել ճանապարհի երթևեկելու գոտուց, բախվել ապարաշքարերին և հայտնվել ձորում։ Հենց նման դեպքերում են ասում, որ կադրերն առավել քան խոսուն են։ Բալոնը պոկվել, շպրտվել ավտոյից։ Ես ասեցի հեռախոսակցած, քննիչ։ Հեսա համարի մեկնել։
թե ասա ով է 3-6-ով համարանիշ վերցնում, որ դու ես վերցել։ Չգիտես, որ 3-6-ը սատանայական թվեր են։ Թե ինչպես է արել այս մեքենայի վարորդը, որ այս օրն է գցել ագրեգատը, հայտնի չի, բայց կարծում եմ, որ եթե մի քանի պտույտ շուրջ չգար, զոհերի մասին գուցե չխոսենք։ Հա, ճիշտ լսեցիք, վթարի հետևանքով ոչ թե 1, այլ 2 հոգի են մահացել, մեքենայում 4 հոգի են եղել։ Վթարի հետևանքով 1 հոգի տեղում մահացել էր, 3 հոգի էլ, որոնցից 2-ը ծայրահեղ ծանր վիճակում տեղափոխվել էին հիվանդանոց։ Ընդ որում, մահացածին ու ևս 2-ին քաղաքացիներն ու փրկարարները հայտնաբերել էին ավտոմեքենայից դուրս։ Ես այսի հեռախոսնա, ընդդեղս պայուսակը։ Չեն տանում դին։ Հա, դիտեղը փոխողը։ Վթարից 2 օր անց հիվանդանոցում մահացավ ծանր վիրավորներից 29-ամյա Կարեն Չիլինգարյանը, ով իմ քայլը Դաշինքից падգամավորի տեխնացու է եղել եւ ակտիվ մասնակցություն է ունեցել հեղափոխությանը։ Նորից երիտասարդ, նորից անկատար երազանքներ, նորից սկացող հարազատներ։ Ցավոք, տեղում մահացածի տվյալները պարզել չհաջողվեց։ Ցավակցում ենք մահացածների հարազատներին ու ևս մեկ անգամ զգուշացնում, որ ճանապարհային երթևեկության կանոնների անտեսումը հղի է ծանր հետևանքներով։ Սավանը տարեք, որ փակեք էլի դիակը։ Գագիկ Շամշան, Սուրանկյուն։